128 կիլոմետր երկարությամբ, 7 մետր լայնությամբ, ավելի քան 4 տարի տևած շինարարական աշխատանքներն ավարտվել են, եւ ահա պատրաստ է Վարդենիս Մարտակերտ կենսական նշանակության ճանապարհը։ Մայրուղու 12 կիլոմետրն ասֆալտապատվել էր դեռ հյուսիս հարավ ճանապարհը կառուցելիս, եւս 116 կիլոմետր, ու Հայաստան համահայկական հիմնադրամի պատմության ամենամեծ ծրագիրը կյանքի է կոչվել հաջողությամբ։ Ուզված եմ, որ որակից մենք չէ, որ պետք է գոհ լինենք, պետք է գոհ լինի ամբողջ հասարակությունը։ Մենք կարողացել ենք անել այն, ինչ իրոք շատ բարդ էր։ Գիտեք, գաղտնիք չէ, որ ճանապարհի կառուցման ընթացքում եղել են դժվարություններ, մի քանի տեղում եղել են սողանքներ, եւ երկու տարի անընդմեջ մեր շինարարները իրոք օր ու գիշեր պայքարել են այդ երևույթների դեմ, եւ կարծում եմ, որ ամեն ինչ այս պահին իրոք շատ լավ է, ու հույս ունենք, որ նոր նախապայմանը, որը որ դրված է շինարարների հանդեպ, դա 5 տարվա երաշխիքային սպասարկումն է ճանապարհի, այլ ավելի նպաստ է շինարարներին, այլ ավելի որակով ճանապարհ կառուցելու գործում։ Վարդենիս Մարտակերտ ճանապարհի բացումը նախատեսված էր 55-րդ կիլոմետրին, դպրոցականների հակոկապը հուշում էր, Մայրուղու հարակից բնակավայրերում օրը տոնական էր։ Ճանապարհի երկար սպասված բացումը նշանավորվել է հայկական երկու հանրապետությունների նախագահներ Բակո Սահակյանի եւ Սերժ Սարգսյանի մասնակցությամբ։ Հանդիսավոր միջոցառմանը համահայկական հիմնադրամի գործադիր տնօրենը թվարկել է խոշոր նվիրատուների անուններն ու հայտարարել. «Սա համաժողովրդական ձեռնարկ է»։ Եվ համոզված եմ, որ այս ծրագրի շնորհիվ մենք տարիներ հետո կփաստենք, որ հենց այս ճանապարհի արկայությունն է թելադրել Արցախի ապագան, թելադրել Արցախի ապագա զարգացումը, թելադրել Արցախ եւ Հայաստանի կապը ել ավելի հանրապնդումը։ Ես համոզված եմ, որ այս ճանապարհի ընթացքում եւ երբ որ իրականացվել է շինարարությունը, անընդհատ մտել են քարակից գյուղերը, խոսել գյուղացիների հետ, եւ բոլորը իրոք սրտատրով սպասում են, երբ է լինելու ավարտը, որպեսզի իրենք հանգստանան եւ կարողանան ավելի արագ զարգացնել, տնտեսապես զարգացնել իրենց գյուղերը, ինչպես նաեւ զարգացնել գյուղատնտեսությունը։ Համահայկական ձեռնարկին իր լոման ունի յուրաքանչյուր հայ։ Բարերար Անդրանիկ Բաղդասարյանը վստահ է, Հայաստան համահայկական հիմնադրամի պատմության ամենամեծ ծրագիրը միայն մեկնարկն է ավելի մեծածավալ նախագծերի։ Երբ աշխատանքը կատարվում է որակյալ, դա արդեն վստահություն է։ Փոխադարձ վստահությամբ են հայրենիքում և հայրենիքից հեռու ապրող հայերը համագործակցում և նվիրվում համազգային խնդիրների լուծմանը։ Երբ որ դեսան շինության ադենը, ես կամ ինձի պես ուրիշներ եկան, նայեցան գործին, նկարահանվեցան, հեռուստադեսիլը ցցուց, սկսան ավելիով դալ։ Հիմա հաջորդ, ասենք, պրոջեկտը, որ եթե սկսենք, վստահ եղեք, որ շատ ավելի մասնակից պիլլա։ Մի ժամանակ, թեր շատ գարջ ժամանակ մենք անկախացած երկիր ենք, և դարիներով զատ բաժանված ապրած ենք, ըլլակ վզդիկ քաղաքները, քյուղերը, հոս կամ արդրերգի բոլոր երկիրներում մեջ։ Նոր է, որ գսկսի այս չարժումը, ասի անոնցմեն մեկ հատն է, որ խտան պիտի հանդիսանա, որ մեր ժողովուրդը միասնապար, միասին, առանց սկսելու, ես հայաստանցի եմ, ես ղարաբաղցի եմ, ես լիբանանցի եմ, այլ բոլորը միասին պիտի սկսին, եւ ահա փաստը։ Վարդենիս Մարտակերտ ճանապարհի շինարարության արժեքը 17 միլիարդ դրամ է։ Գումարը հավաքագրվել է հիմնադրամի 2013 և 2014 թվականների հեռուստամարաթոնների շրջանակներում, որին գումարվել է Հայաստանի և Արցախի կառավարությունների օժանդակությունը։ Ռուսաստանաբնակ բարերար Արամ Քոչարյանը 3 տարի է Արցախի այցելում նոր ճանապարհով։ Հիմնադրամի հանգանակություններին մասնակցում է վաղուց, նկատում է Մայրուղին զբոսաշրջային լայն հնարավորությունները բացում Արցախի համար։ Անցնելով մի մաս տեսնում ես Իտալիան, մի մաս տեսնում ես Ֆրանսիա, մի մաս Ավստրիա, գեղեցիկ բնություն է, եւ այս ճանապարհը պետք է պահպանվի։ Արցախը Մայր Հայաստանին կապող երկրորդ մայրուղին կառուցել են կապավոր, քարավան, ճանչին, վիրաժ և հայկշին շինարարական ընկերությունները։ Կառուցապատման ընթացքում իրականացվել են լրացուցիչ աշխատանքներ, կառուցվել են Մայրուղուց դեպի Չափար, Դադիվանք տանող ճանապարհները, վերանորոգվել Դրմբոնից Մարտակերտ տանող հատվածը։ Քաղաքաշինության նախարար Կարեն Շահրամանյանը վստահեցնում է, ճանապարհը համապատասխանում է միջազգային չափանիշներին։ Հաճախակի ըստ նորմաների ճանապարհի յուրաքանչյուր հատվածում իրականացվել է լաբորատոր փորձարկումներ եւ հիմքը եւ ճանապարհի ծածկը։ Եվ ասեմ, որ բոլոր փորձարկումները շատ դրական պատասխան են տվել, այսինքն եւ ասֆալտի որակը եւ հիմքի ամրությունը համապատասխանում են շինարարական նորմերին։ Վարդենիս Մարտակերտ ճանապարհի կառուցման ընթացքում եղել են բազում դժվարություններ։ Նախագահ Բակո Սահակյանի խոսքով դրանք հաղթահարվել են Հայաստանի Հանրապետության նախագահ, Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահի աջակցությամբ նաև։ Այս գործում Սերժ Սարգսյանի ավանդը մեծ է։
Ռազմավարական այս կարևորագույն մարուղին անհնարին կլիներ կառուցել առանց Մայր Հայաստանի նշանակալի աջակցության։ Ծրագրի իրականացման ողջ ընթացքում ակնառու էր Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի անմիջական մասնակցությունը մի շարք լուրջ դժվարությունների հաղթահարման ժամանակ։ Հենց այդ մասնակցության շնորհիվ հնարավոր եղավ ապահովել աշխատանքների անխափան ընթացքը և հաջողությամբ ավարտել ծրագիրը։ Շնորհակալություն եմ հայտնում Հայաստանի Հանրապետության նախագահին, կառավարությանը, Վարդենիս Մարտակերտ մայրուղու շինարարության մեջ ունեցած արժանի ավանդի համար։ Անվտանգությունից մինչև սոցիալ-տնտեսական զարգացում, նաև նոր ճանապարհի նշանակության մասին է խոսել նախագահ Սահակյանը։ Սա սոսկ ճանապարհ չէ, այն կենսական ու ռազմավարական նշանակություն ունի, որում հայությունը համոզվել է դեռ ապրիլին։ Այն, որ մայրուղու բացումը տեղի է ունենում Արցախի Հանրապետության կազմավորման 26-րդ տարեդարձի նախորեին, ավելի խորհրդանշական է դարձնում մեր այսօրվա միջոցառում։ Այս ճանապարհը սոսկ տրանսպորտային ենթակառուցված չէ, այլ կարևորագույն շնչառակ, որն ավելի ամուր կկապի Արցախը Մայր Հայաստանի հետ և կնպաստի մեր Հանրապետության համար կենսական նշանակություն ունեցող մի շարք խնդիրների լուծմանը։ Առաջին հերթին այն կարևոր նշանակություն ունի Արցախի Հանրապետության անվտանգության համակարգի հետևողական ամրապնդման, մեր պաշտպանակության մակարդակի շարունակական բարձրացման տեսանկյունից։ Նույնիսկ անավարտ վիճակում մայրուղին կատարեց այդ կարևորագույն առաքելությունը ապրիլյան պատերազմի ժամանակ անխափան կապ և ամուր թիկունք ապահովելով ողջ Արցախի Հանրապետության, հատկապես նրա հյուսիսային և արևելյան հատվածների համար։ Վարդենիս Մարտակերտ մայրուղին շոշափելի ազդեցություն կունենա Արցախի սոցիալ-տնտեսական զարգացման վրա։ Անկասկած այն նոր խթան է լինելու Բեռնա և ուղևորափոխադրումների, զբոսաշրջության, Հայաստանի ու Արցախի տնտեսական փոխգործակցության և վարչական միավորումների կապերի խորացման ու լայման համար, ստեղծելով նոր աշխատատեղեր։ Առիթն օգտագործելով երկրի ղեկավարը շնորհակալություն հայտնել բոլորին, ովքեր մասնակցել են մայրուղու կառուցմանը, բանվորից մինչև վերջին նվիրատու, կարևորը յուրաքանչյուրի ներդրումը, անկախ զբաղեցրած պաշտոնից և բնակության վայրից։ Ուզում եմ երախտագիտություն հայտնել մայրուղու շինարարության գործընթացին աջակցած Սփյուռքի մեր հայրենակիցներին։ Նրանցից ոմանք այսօր այստեղ են և մասնակից են այս հիշարժան իրադարձության։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր մշտապես սատարում են հայրենիքին և ակտիվ մասնակցություն են ունենում տարբեր ծրագրերի իրականացման գործում։ Ուզում եմ երախտագիտություն հայտնել մայրուղու կառուցմանը մասնակցած բոլոր կազմակերպություններին, շինարարներին, մասնագետներին, բանվորներին, այս դժվարին առաջադրանքը պատվով իրականացնելուն ուղղված նրանց քրտնաջան աշխատանքի համար։ Հարգելի բարեկամներ, այս ճանապարհը, ինչպես նաև բազմաթիվ այլ կարևոր նախագծերի հաջող իրականացումը Հայաստան-Արցախ-Սփյուռք եռամիասնության արդյունքն է, միասնություն, որը հանդիսանում է մեր բոլոր հաղթանակների ամենահուսալի գրավականը։ Բոլորիս պարտքն է անել հնարավորը այն էլ ավելի խորացնելու և ամրապնդելու համար։ Նորակառույց ճանապարհը հիմա չէ, որ նպաստում է Արցախի սոցիալ-տնտեսական զարգացմանը։ Վարչապետ Արայիկ Հարությունյանի խոսքով այն խթանում է երկրում մեծածավալ ներդրումները։ Վերջին տարիներին արդեն Արցախի հյուսիսային շրջաններում տեղացի և օտարերկրացի գործարարներն ունեն հետաքրքրություններ, իսկ դրանք վերածվում են երկարաժամկետ ծրագրերի, որոնք ենթադրում են նոր աշխատատեղեր և տնտեսության զարգացում։ Արդեն կատարում են լայնածավալ ինվեստիցիոն պրոյեկտներ, սկսած ջրի, խմելու ջրի և ընդհանուր հանքային ջրի օգտագործման, հիդրոէլեկտրակայանների շինարարության և արդեն իսկ ունենք նոր պրոյեկտներ անասնապահության և գյուղատեսական ապրանքների վերամշակման ուղղությամբ։ Վարդենիս Մարտակերտ մայրուղու հարակից բնակավայրերում ասում են, Ստեփանակերտ, Բերձոր, Գորիս, Երևանը կյանքի ճանապարհ է, սա էլ նոր կյանքի ճանապարհը։ Նոր կյանքի ճանապարհի դրական ազդեցությունը հարևան համայնքներում զգում են շինարարությունից մինչև երթևեկություն, ուղևորների պակաս ճանապարհը չունի, անհրաժեշտ ենթակառուցվածքներն էլ ապահովում են ճանապարհամերձ գյուղերի բնակիչները, բիզնես ծրագրերից մինչև առևտրաշրջանառություն, բոլորը նպաստում է գյուղացու կյանքի որակի բարձրացմանը։
Ասեմ, որ հենց սկսած վաղթվանից շարժը եղել է ու աստիճանաբար ավելի է լավացել շարժը։ Ընթացքում ասեմ, որ ճանապարհաշինարական ժամանակահատվածում խոչընդոտներ չի եղել, երթևեկությունը միշտ եղել է, շինարները ոնց պետքն է կատարել են, ու հիմա ճանապարհը ավարտին հասնելով շարժը կրկնակի չէ, երրակի քառակի անգամ ավելացել է։ Նորակառույց ճանապարհ նորնել է հայարաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդը։ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանն առաջարկել է համաժողովրդական ձեռնարկ նորնել համաժողովրդական կերպով տերունական աղոթքով։ Մայրուղու բացման պատիվը տրվել է Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Արա Վարդանյանին, քաղաքաշինության նախարար Կարեն Շահրամանյանին և հիմնադրամի նվիրատու Անդրանիկ Բաղդասարյանին։ Ի դեպ, Անդրանիկ Բաղդասարյանը հիմնադրամի երկրորդ խոշոր միանվագ նվիրատուն է։ Perfect, լավ եղած, գեղեցիկ եւ ապահով։ Ամենը ավոր անե, որ այս ճամփով մենք փաստեցինք, որ հայերը իրենք իրենց ճամփան գրնան սարկել եւ 5 տարվա ապահովություն դալ իրենց ծրած գործին, եւ այսօր ճամփան իսկապես շատ ապահով եւ գեղեցիկ ճամփա է եւ դոգուն։ Վարդենիս Մարտակերտ ճանապարհի շինարարության ընթացքում կառուցվել է 17 մեծ ու փոքր կամուրջ։ Մայրուղին ամբողջությամբ ապահովված է գծանշումներով եւ անհրաժեշտ կահավորմամբ։ Առաջիկայում այս ճանապարհով է անցնելու Ստեփանակերտ Վարդենիս Երևան նոր երթուղին, այլ ընտրանքային ճանապարհով հիմա շատերն են Արցախից մեկնում Հայաստանի Հանրապետություն եւ Հայաստանից գալիս Արցախ։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Մերուժան Մարտիրոսյան, Օր Կիրակի։